Ես ուզում եմ ասել, որ այսօրվա մեր տոնական օրը ձեզ համար կազմակերպել է Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Իսկ տոնական հեքիաթային տրամադրությունը ձեզ համար կապահովի Հովհաննես Թումանյանի անվան ազգային տիկնիկային թատրոնը։ Շատ հետաքրքիր էր։ Այո, շատ հավանեցի։ Ինձ դուր եկավ Ձուն Անուշի և Գրինչի դերը։ Ձմեռ պապն էր խաղում, Ձուն Անուշը, Գրինչը։ Ներկայացումը Ամանորի մասին էր։ Գրինչը շատ չար էր, ուզում էր Նոր տարին չկայանար, սակայն Ձուն Անուշիկը դա չթողեց։ Ես իմ հավես էր։ Ամեն ինչ շատ լավ էր։ Նոր տարվա մասին։ Նոր տարվա։ Ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանի հովանավորությամբ ամեն տարի Ազգային ժողովի բակում նախատոնական Ամանորի տոներին ընդառաջ միջոցառումներ է կազմակերպում, բայց այս տարի որոշեցինք բովանդակություն, այսպես ասած, միջոցառման փոխել և այն իրականացնել սահմանամերձ Կիրանցում։ Եվ մի հետաքրքիր բան հիշեցի այսօր ճանապարհին գալուց, երբ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը իր ամանորյա ուղերձում շուրջ 2 տարի առաջ մի այսպիսի բան ասեց, որ 5-6 տարեկան երեխաները տիկնիկի, գնդակի կամ այլ խաղալիքի փոխարեն խաղաղություն են ուզել։ Այսօր արդեն 5-6 տարեկան երեխաները խաղաղության փոխարեն ուզում են տիկնիկ, գնդակ, խաղալիք, որովհետև խաղաղությունը այլևս իրականություն է։ Ես նվեր չեմ ուզել, ասել եմ, որ իմ նվերը դա իմ ծնողներն են, ես Աստծուն շնորհակալ եմ, որ իմ ծնողներն ունեմ։ Ուզել է շուն ու երազանքս կատարվել է։ Հեռախոս եմ ուզել, մեկ էլ հետաքրքիր խաղեր։ Ուրախություն, բոլորի տանը ուրախությունը լինի։ Խաղալիքներ, բլոկնոտ։ Միջոցառմանը մասնակցում են մոտ 210 երեխա, և Կիրանց գյուղի երեխաներ, և հարակից Աճարկուտի, Ներքին Ծաղկավանի, Սարիգյուղի, Սևքարի դպրոցի երեխաները։ Ֆորմատը բավականին հետաքրքիր էր, որ ներկայացրել էին, և թատրոն, և հյուրասիրություն։ Ներկայացումներ հաճախ են լինում, բայց ոչ այս նման բովանդակությամբ և նման պրոֆեսիոնալ արտիստների մասնակցությամբ։ Տեղական միջոցառումներ հիմնականում կազմակերպում ենք, բայց մասնակցողները իրենք են, ոչ թե դրսից խումբ է գալիս այդ ձևով։ Սա մի տոն էր, և ես ոչ միայն հույս եմ հայտնում, այլ նաև համոզված եմ, որ այս տոնը լինելու է շարունակական։ Կիրանցը երևի մի որոշակի սիմվոլ է, թե ինչպիսին պետք է լինի հայկական սահմանամերձ գյուղը իր բնակիչներով, իր դպրոցով, իր մշակույթով։ Ես անկեղծ ասած զարմացած եմ լավ տեսակետից, թե ինչպես են ընկալում ներկայացումը երեխաները։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Առողջություն, հաջողություն, երկար տարիներ կյանք։ Շնորհավոր Նոր տարի։ Շնորհավորում եմ բոլորի Ամանորը և ցանկանում եմ, որ բոլորը լինեն երջանիկ։